20:30 երկիրներսորի հիմնական թողարկումն է եթերում, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցած կարևոր իրադարձություններն առանձնացրել ենք ձեզ համար եւ առաջարկում ենք դիտել մեր եթերում։ Հայ ժողովրդի պատմության դասակրկի գործով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը դատարանում պարտվել է։ Բանն այն է, որ 2023 թվականին պատմության դասակրկի վերաբերյալ մեծ աղմուկ բարձրացավ, քանի որ այդ դասակրկում տեղ էին գտել այնպիսի ձևակերպումներ, որոնք չէին համապատասխանում հայ ժողովրդի ազգային մոտեցման ու նպատակին, ուստի գրավել էին մտահոգ մարդկանց ուշադրությունը։ Կարին տոնարանի ղեկավարած հայ ասպետ դպրոցի միջոցով փաստաբաններ Սիմոն Բաբայանը, Մանե Կարապետյանը եւ Արա Զորա Հայաստանը հայց են ներկայացրել վարչական դատարան եւ շահել դատը։ Նախ եւ առաջ այդ դասագրքում տեղ էին գտել այնպիսի ձևակերպումներ, որոնք կարծես թե մեզ փորձ էին անում զրկել մեզ արմատներից։ Եվ ակնհայտ էր, որ նման երազանք ունեցել են եւ ունեն մեր ողերիմ հակառակորդ պետությունները, Ադրբեջանը եւ Թուրքիան, որոնց հիմնական նպատակն է մեզ մեր արմատներից կտրել։ Դրա վառ օրինակներից մեկը ես կնշեմ, երբ որ Տիգրան Մեծի օրոք մեր երկրի քարտեզը ներկայացված էր Ադրբեջանի եւ Թուրքիայի նշումներով։ Այսինքն երեխան, երբ որ այդ քարտեզը նայում էր, ինքը առնվազն իր գիտակցության մեջ տեսնում էր Թուրքիան եւ Ադրբեջանը եւ փորձելու էր իր մեջ ամրապնդել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը վաղուց եղել են եւ մեր տարածքներում եղել են իրենք։ Զորաբյանի խոսքով դասագրքում առաջ քաշված մոտեցումներն այնքան սարսափելի չէին լինի, եթե դրանք լինեին ինչ-որ անհատի մոտեցումները, սակայն դրանք պետական քաղաքականության արդյունք են։ Հարց է առաջանում, ինչու է պետությանը ձեռնտու, որ իր սեփական սերունդը սկսի նման սխալ մտածելակերպ ունենալ։ Երբ որ համադրում ես այլ թեզեր, սամանադրության, հրճակագրի, չգիտեմ, այդ կերց հայրենասիրության, արարածար, արագած, այս տիպի հակադրությունների ֆոնի մեջ, տեսնում ես, որ չէ, սա արդեն կոնկրետ թուրքական քաղաքականություն է։ Փաստաբան Սիմոն Բաբայանի խոսքով ուսումնական հաստատությունները պետք է ընտրելու հնարավորություն ունենան, թե ինչ դասագրքով են ցանկանում դասավանդել։ Փոխարեն աշակերտների իրավունքները նսեմացնելով փորձ է կատարվել թելադրել մի այնպիսի քաղաքականություն, որը մեր ազգային արժեքներին, տեսական ու գիտական մոտեցումներին հարիր չէ։ Կարծես թե առաջադրվում են այնպիսի ուսումնական նյութեր, որոնք որ պետք է ստիպված լինեն ուսումնական հաստատությունները գործածվել։ Ես մի քիչ թեմայից փորձեմ շեղվել, նաև այս հարթակում տիրող իրավիճակը ես կարծում եմ, որ պետք է նաև բացահայտվի, այսօր նաև շրջանառության մեջ է դրված բարձրագույն կրթության մասին օրենքը, որտեղ վերաձևվում է ամբողջ բարձրագույն կրթության մեր համակարգը և առաջադրվում են այնպիսի պահանջներ, որի արդյունքում մենք կունենանք մի շարք ուսումնական հաստատությունների փակումներ, մենք կունենանք կրթության ձևաչափի էական փոփոխություն, և ես համարում եմ, որ ի սկզբանե Իվնաս փոփոխություն, Գիտությունների ազգային ակադեմիան է կարգավիճակը փոխվելու և անհասկանալի մի իրավիճակում կարգավիճակ է ձեռք բերելու։ Այս ամենը խոսում է ոչ լավ բանի մասին։ Փաստաբանները տեղեկացրին, որ վարչական դատարանում մեկ այլ դատավորի մոտ է քննվում պատմության 7-րդ դասարանի սկանդալային դասագիրքը երաշխավորած նախարարի հրամանի վիճարկման գործը։ Կորյուն Սիմոնյան, Երկիրն Այսօր։ Օրերս Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանն Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի հետ հանդիպման ընթացքում զգուշացրեց Բաքվին տարածաշրջանում օտար պետությունների ռազմահենադաշտ ստեղծելու տխուր հետևանքների մասին, ընդգծելով, որ դա չի բխում տարածաշրջանի երկրների շահերից։ Այս հայտարարությունից ժամեր անց Իսրայելի էներգետիկայի և ենթակառուցվածքների նախարար Էլի Քոհենը Իսրայելում Ադրբեջանի դեսպան Մուխտար Մամեդովի հետ հանդիպմանը հայտարարեց. Իսրայելը էլ ավելի է ամրապնդում կապերն Ադրբեջանի հետ։ Նկատենք, պաշտոնական Իրանն իր մտահոգությունն ու դիրքորոշումը բազմից է հնչեցրել տարբերողություններում և հատկապես մեր տարածաշրջանի մասով, Ադրբեջանի հետ գրեթե բոլոր բանակցային մակարդակներում։ Շատ լավ հասկանալով հարաբերությունների որակն ու բովանդակությունը Ադրբեջանի և Իսրայելի միջև, ինչպես նաև իսրայելական ներկայության հանգամանքն Ադրբեջանում և այդ ներկայության նպատակները։ Նկատենք նաև, որ տևական ժամանակ է, ինչ Իսրայելն ու Ադրբեջանը բավականաչափ բազմակողմ ու բազմաշերտ գործակցություն են իրականացնում։
Ադրբեջանում իսրայելական լայն ներկայություն կա, թե ռազմատեխնիկական, թե հետախուզական հարթությունում, եւ ընդհանրապես այս երկու երկրների միջև հարաբերությունները բավականաչափ բարձր մակարդակի վրա են գտնվում։ Իսրայելը մեծ հետաքրքրվածություն ունի Ադրբեջանի հետ հարաբերություններում։ Իսկ ինչով է կարևորվում Ադրբեջանն Իսրայելի համար։ Նախ նրա համար, որ Ադրբեջանը խնդրահարույց հարաբերություններ ունի Իրանի հետ, եւ հետո էլ ամենակարևոր հանգամանքն այն է, որ սահմանակից է Իրանին։ Սա դիտարկվել է մշտապես հնարավորություն Իսրայելի համար Ադրբեջանի տարածքը օգտագործել, հատկապես Իրանի դեմ որոշակի հետախուզական տվյալներ ձեռք բերելու, ինչ ոչ նաև հատուկ գործողություններ նաև պլանավորելու նպատակով։ Եվ հիմա, քանի որ տարածաշրջանում բավականաչափ մեծացել է Իրան-Իսրայել լարվածությունը և ավելի ու ավելի կարծես թե կանխատեսել է դառնում այս երկու երկրների ուղիղ բախումը, բնականաբար այստեղ Ադրբեջանի դերը շատ ավելի է մեծանում։ Այսպիսով, Ադրբեջանի տարածքն Իսրայելի համար կարող է այն կարևոր հենակետը լինել, որտեղից Իսրայելը կհարվածի Իրանին, հաշվի առնելով բազմաթիվ կարևոր նախադրյալներ, որոնք են իսրայելական ռազմական և հետախուզական ներկայությունը, իսրայելական սպառազինության զինտեխնիկայի առկայությունն Ադրբեջանի տարածքում, ինչու՞ չէ նաև Իրան-Իսրայել բավականաչափ մոտ դիրքորոշումն Իրանի հետ հարաբերություններում։ Երկուսն էլ ունեն խնդիրներ, որոշակի ակնկալիքներ Իրանում ներքաղաքական ներքին պրոցեսներից, և բնականաբար շատ մեծ հեշտությամբ կարող են իրար անգամ դաշնակիցներ դառնալ հակաիրանական որևէ օպերացիայում։ Հայտնի է, որ ադրբեջանական ռազմավարական օբյեկտներում, հատկապես օկուպացված Արցախի հանրապետության շրջաններում տեղակայված են իսրայելական փորձագետներ, ու դեռևս որևէ տեղեկություն չկա, Իսրայելը հանել է իր ներկայացուցիչներին այնտեղից, թե ոչ։ Տարածաշրջանում Իրան-Իսրայել լարվածության ֆոնին արդյոք Ադրբեջանը առիթից կօգտվի և կգնա ռազմական էսկալացիայի Հայաստանի սահմաններում։ Ադրբեջանը կմտնի ուղի խաղի մեջ, թե ոչ, դա պայմանավորված է ադրբեջանական կողմի հաշվարկներով, այսինքն եթե նրանք վստահ են, որ մտնել են ուրեմն գործողության մեջ և դրանից որևէ հական գործներ չեն ունենալու, հակառակ ունենալ են միայն ձեռքբերումներ, այդ թվում գուցե նաև տարածքային ձեռքբերումներ, միանշանակ կմտնի։ Փորձագետի կարծիքով, եթե Ադրբեջանը մտավախություններ ունենա, որ իր արկածախնդրության հետևանքով կարող է խնդիրներ ունենալ հենց իր տարածքի ներսում, այսինքն ուղիղ կերպով թիրախավորվի Իրանի կողմից, ինչը բավականաչափ ծանր կարող է նստել իր երկրի համար, բնականաբար չի գնա նման ռիսկի։ Երաշխիքներ կարող են տալ ավելի մեծ պետությունները, Իսրայելին դաշնակից հատկապես Միացյալ Նահանգները, Եվրոպական որոշ երկրներ, բայց այս պահին կարծես թե Արևմտյան այդ խոշոր երկրները չեն պլանավորում և խուսափում են Իրանի հետ մեծ էսկալացիայի մեջ մտնելու։ Թուրքիայի դերն այս համատեքստում ինչպիսին կլինի, հաշվի առնելով թուրք-իսրայելական լարվածությունը։ Ընդհանուր առմամբ այս հարցում Թուրքիայի և Ադրբեջանի շահերը համընկնում են, քանի որ դրանք ուղված են լինելու երկուսի համար էլ մրցակից կամ հակառակորդ երկրի դեմ, այսինքն Իրանի դեմ, և բնականաբար այստեղ Ադրբեջան-Թուրքիա շահերը համադրելի են, բայց միևնույն ժամանակ կա Իսրայելի հանգամանքը, որի հետ այս պահին Թուրքիան ունի գոնե արևելյուտ լարվածություն, գոնե այս կառավարության հետ, չեմ ասում երկրի հետ, կառավարության հետ, և գոնե ակտիվություն այս պահին կամ ակտիվ քաջալերանք Ադրբեջան-Իսրայել փոխգործակցությունը թուրքական կողմից չի կարելի ակնկալել։ Արմեն Պետրոսյանը չի բացառում, եթե Իսրայել-Իրան լարվածության ֆոնին գործընթացն ավելի խորացավ և գնաց դեպի ռազմական գործողությունների հարթություն, Թուրքիան Ադրբեջանին աջակցելու է, որովհետև նրանք դաշնակիցներ են և ունեն փոխադարձ պարտավորություններ։ Նարինե Ղուկասյան, Երկիրն Այսօր։ Բաքվում ապօրինաբար պահվող Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի կալանքի ժամկետը երկարաձգվել է։ Տեղեկությունը հրապարակվել է ադրբեջանական լրատվամիջոցներում։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը քրեական գործեր է հարուցել օկուպացված Արցախի հանրապետության նախկին ռազմաքաղաքական ղեկավարների նկատմամբ։ 2023 թվականի սեպտեմբերին Արցախի հանրապետության նկատմամբ Ադրբեջանի իրականացրած զանգվածային ռազմական ագրեսիայի հետևանքով նրանք ապօրինաբար կալանավորվել են տարվել Բաքու։ Նրանց մեղադրանքի առաջադրվել ահաբեկչության ֆինանսավորման, օրենքով չնախատեսված զինված կազմավորումներ ու խմբավորումներ ստեղծելու, ահաբեկչության նպատակով վարժանքներ անցկացնելու համար։ Այժմ Բաքվում ապօրինաբար կալանքի տակ են պահվում նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը և Արայիկ Հարությունյանը, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը, պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը և
ՊՊԲ հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Մանուկյանը։ Վերջին շրջանում հաճախակի են դարձել հանրային հարթակներում, սոցիալական ցանցերում եւ որոշ լրատվամիջոցներում սահմանադրական դատարանին եւ առանձին դատավորներին թիրախավորման դեպքերը, պայմանավորված անհատական խմբային կամ այլ հատվածական շահերով։ Նման հայտարարությամբ հանդես է եկել սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դատարանը մշտապես առաջնորդվել է շահագրգիռ անձանց կամ կազմակերպությունների կողմից անհիմն եւ անբովանդակ խոսույթին, որքան էլ այն իր մեջ պարունակել է սահմանադրական դատարանի դատավորների կամ աշխատակազմի աշխատակիցների հասցեին ուղված արատավոր բովանդակություն չանդրադառնալու բարձր դատարանի կարգավիճակին հարիր սկզբունքով։ Այդուհանդերձ ակնհայտ է, որ առավել հաճախակի են դարձել դատականակտերի իրավաչափությունը կասկածի տակ դնող սիրողական մակարդակի վերլուծությունների եզրահանգումներում, սահմանադրական դատարանի դատավորներին կամ աշխատակազմի աշխատակիցներին արատավոր տեղեկությունների տարածման, սահմանադրական դատարանի որոշման բովանդակության դիտավորյալ խեղաթյուրումների միջոցով հանրությանը մոլորեցնելու, ապատեղեկատվություն տարածելու փորձերը, ինչպես նաև Սահմանադրական դատարանի դատավորների և աշխատակազմի աշխատակիցների հեղինակազրպման նպատակով կատարվող հայտարարությունները։ Նման հակաօրինական դրսևորումների նկատմամբ հրավիրում ենք հատկապես զանգվածային լրատվամիջոցների ուշադրությունը և կարծում ենք, որ այս շարունակական վարքագծի նկատմամբ հանդուրժողականությունն անթույլատրելի է և շարունակվելու դեպքում պետք է արժանանա իրավական գնահատականի, նշված է հայտարարությունում։ Ադրբեջանը վերջին շրջանում կրկին ակտիվ թիրախավորման տակ է վերցրել Եվրամիության դիտորդական առաքելությանը։ Ադրբեջանական մամուլն անընդհատ հարստացվում է առաքելության նկատմամբ քննադատական, իսկ որոշ դեպքերում վիրավորական բնույթի նյութերով։ Իսկ ադրբեջանական սահմանային դիտարկման համակարգերով արված անորակ լուսանկարները, որոնք ֆիքսում են եվրոպացիների մոնիթորինգի գործընթացը, ծաղրական մեկնաբանություններով ադրբեջանական տարբեր Telegram ալիքներում են հայտնվում։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է պատիվունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Հասկանալի է, որ առանց իշխանության ցանկության կամ գիտության Ադրբեջանի պաշտպանության նախարարության հսկողության տակ գտնվող տեսանյութերն ու լուսանկարները մամուլում չէին հայտնվի։ Ադրբեջանցիների Եվրամիության դիտորդական առաքելության հեռացմանն ուղված հերթական արշավը երկու նպատակ ունի։ Առաջին, Ադրբեջանը սրանով արձագանքում է Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների և Եվրամիության անդամ տարբեր երկրներից նկատելի ակտիվացող կոշտ ռետորաբանությանը, որով Ադրբեջանն իր պահվածքով բացահայտ արհամարական կեցվածք է ընդունել։ Երկրորդ, Ադրբեջանը նպատակ ունի առաջնագծում ակտիվացնել բազմիցս կիրառված մարտավարությունը, որը ենթադրում է պարբերական սրացումներ։ Ըստ Աբրահամյանի, որպես կանոն, դրանք կամ որպես ճնշման միջոց են կիրառվել բանակցություններում զիջումների հնարավորություն ստանալու համար, կամ նախապատրաստություն են եղել տարբեր բնույթի և մասշտաբի գործողությունների իրականացման նպատակով։ Հարավային Կովկասի տարածաշրջանում կայուն խաղաղության հասնելու համար Հայաստանը պետք է անհրաժեշտ փոփոխություններ կատարի իր սահմանադրության մեջ և դրանով վերացնի նախկին հակամարտության նարատիվների և կառույցների մնացորդները։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը, ելույթ ունենալով Ստամբուլում կայացած 3+3 տարածաշրջանային խորհրդատվական ձևաչափի նիստում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանն էլ իր հերթին կարծիք է հայտնել, որ Հայաստանի հետ պատմական և ֆորմալ խաղաղությունն իսկապես ճանապարհ կհարթի տարածաշրջանում կայունության, բարգավաճման և զարգացման համար։ Ֆիդանն ասել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանային համագործակցության հարթակի 3+3 ձևաչափով 3-րդ նիստին ուշադրության կենտրոնում է լինելու ոչ միայն հայ-ադրբեջանական հարցը, այլև ամբողջ Կովկասյան տարածաշրջանը։ Իսրայելի պաշտպանության բանակը պաշտոնապես հաստատել է Գազայի հատվածում Պաղեստինյան Համաս շարժման ղեկավար Յահյա Սինվարի սպանության լուրը։ Այս մասին գրում է ՌԻԱ Նովոստին։ Ավելի վաղ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել էր, որ ստուգում է տեղեկատվությունը, թե արդյոք Համասի քաղբյուրոյի ղեկավար Յահյա Սինվարը Գազայի հատվածում վերջին գործողություններից մեկի ժամանակ եղել է Պաղեստինյան արմատական խմբավորումների սպանված անդամների շարքում։ Իսրայելի պաշտպանության բանակն ու անվտանգության ընդհանուր ծառայությունը հաստատում են, որ 1 տարվա հետապնդումից հետո Իսրայելի հարավային հրամանատարության զինվորները վերացրել են Համաս ահաբեկչական կազմակերպության առաջնորդ Յահյա Սինվարին։ Դա տեղի է ունեցել Գազայի հատվածի հարավում իրականացված գործողությունների ընթացքում։ Յահյա Սինվարը հոկտեմբերի 7-ին ծրագրել և իրականացրել էր ջարդ քարոզումեր իր մահաբեր գաղափարախոսությունը և պատերազմից առաջ և դրա ընթացքում, ինչպես նաև պատասխանատու է եղել բազմաթիվ իսրայելցիների սպանության և առևանգման համարասվում է հաղորդագրության մեջ։ Իսրայելը 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Գազայի հատվածից աննախադեպ մասշտաբային հրթիռային հարձակման է ենթարկվել։ Դրանից հետո Համաս-Պաղեստինյան շարժման մարտիկները ներթափանցել են սահմանամերջ շրջանը
պայմաններ, գրակ բացելով զինվորականների և քաղաքացիական անձանց և պատան վերցնելով ավելի քան 200 մարդու։ Իսրայելի պաշտպանության բանակը Գազայի հատվածում սկսեց երկաթեթրեր գործողությունը, որը ներառում էր նաև հարվածներ քաղաքացիական օբյեկտների ուղղությամբ։ Իսրայելը հայտարարեց անկլավի ամբողջական շրջափակման մասին, դադարեցվեցին ջրի, էլեկտրաէներգիայի, վառելիքի, սննդի և դեղորայքի մատակարարումները։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն էլ կյանք ու ազատություն է խոստացել այն պաղեստինցիներին, որոնք վայր կդնեն զենքն ու ազատ կարձակեն իսրայելի պատանդներին։ Եվրամիությունը փաստացի դադարեցրել է Վրաստանի անդամակցության գործընթացը, վրացական իշխանությունների գործողությունները հակասում են եվրոպական արժեքներին։ Այդ իսկ պատճառով Եվրամիությանն անդամակցելու գործընթացը դեֆակտո դադարեցվել է։ Վրաստանին կոչ են կարել իրականացնել ժողովրդավարական համապարփակ և կայուն բարեփոխումներ, եվրոպական ինտեգրման հիմնական սկզբունքներին համապատասխանված է Բրյուսելում կայացած գագաթնաժողովի ժամանակ եվրոպացի առաջնորդների ընդունած հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ Եվրամիության և Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները վատթարացան, երբ Վրաստանը օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենք ընդունեց։ Ըստ այդ օրենքի, ոչ կառավարական կազմակերպություններն ու ԶԼՄ-ները պարտավոր են գրանցվել օտարերկրյա ուժերի շահերն իրականացնող կազմակերպությունների ռեեստրում և հայտարարագիր լրացնել, եթե նրանց տարեկան եկամուտի ավելի քան 20%-ը կազմում է արտասահմանյան ֆինանսավորումը։ Եվրոհանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեն Լեյենը հայտարարել է մինչև տարեվերջ Ուկրաինային օգնության հերթական տրանշի տրամադրման մասին, որի ընդհանուր գումարը կազմում է 50 միլիարդ եվրո։ Այս մասին նա ասել է Բրյուսելում ԵՄ գագաթաժողովից հետո կայացած մամուլի ասուլիսում, գրում է European Pravda-ն։ Եվրոհանձնաժողովի ղեկավարը հիշեցրել է, որ մեխանիզմը նախատեսում է 50 միլիարդ եվրոյի ներդրումներ 4 տարվա ընթացքում 2024-ից մինչև 27 թվականը, որոնք հատկացվում են Ուկրաինայի կողմից բարեփոխումների ծրագրերի իրականացման համապատասխան։ Մենք զգալի առաջընթաց ենք տեսնում Ուկրաինայի առաջընթացի շնորհիվ, մենք արդեն ավելի քան 12 միլիարդ եվրո ենք հատկացրել։ Մենք ակնկալում ենք, որ մինչև տարեվերջ կհատկացվի ևս մեկ տրանշ, ասել է ֆոն դեր Լեյենը։ Եվրոհանձնաժողովն օգոստոսին Ուկրաինայի գործիք ծրագրի շրջանակներում Ուկրաինային է փոխանցել նախորդ տրանշը, գրեթե 4.2 միլիարդ եվրո։ Վրաստանի կառավարությանը ֆինանսական աջակցությունը դատարեցնելու որոշումն արդեն ընդունված է, հայտարարել է Վրաստանում ԵՄ դեսպան Պավել Գերչինսկին, ընդգծելով, որ եթե իշխանությունը չփոխի քաղաքական գիծը, Վրաստանն էլ ավելի շատ կկորցնի։ Մենք այդ թիվը հրապարակել ենք անցյալ շաբաթ, Վրաստանը կորցրել է 121 միլիոն դոլար ԵՄ օգնությունից, և դա վերաբերում է միայն շարունակական աջակցությանը։ Եթե իշխանությունը չփոխի կուրսը, Վրաստանն էլ ավելի շատ կկորցնի։ Եթե դուք, վրացիները, ձեր քվեներով որոշեք շարունակել ԵՄ անդամակցության ճանապարհը, ապա Վրաստանը կկորցնի ամբողջական ֆինանսական աջակցությունը, որը նախատեսված է ԵՄ-ին անդամակցելուց առաջ ընկած ժամանակահատվածի համար։ Այդ դեպքում Վրաստանը կկորցնի այն բոլոր գումարները, որոնք ստանում են ԵՄ նոր անդամները, հատկապես ցածր տնտեսական զարգացում ունեցող երկրները, ասել է ԵՄ դեսպանը։ Գերչինսկու խոսքով ԵՄ անդամակցությունը խաղաղության, կայունության, զարգացման և բարգավաճման երաշխիք է, բայց ընտրությունը ժողովրդինն է։ Դուք ինքներդ կորոշեք ձեր երկրի ապագան, ինչպիսին եք ուզում, որ այն լինի, ասել է Գերչինսկին։ Նշենք, որ հոկտեմբերի 26-ին Վրաստանում կայանալու են խորհրդարանական ընտրություններ։ Բրիքսում տնտեսական աճի միջին տեմպը կանխատեսվում է 4%-ի մակարդակում, ինչը զգալի բարձր է G7 երկրների և համաշխարհային ցուցանիշներից։ Բրիքս գործարար համաժողովի ժամանակ այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Տնտեսական աճի շարժիչ ուժը հաստատի Բրիքս երկրներն են։ Տեսանելի ապագայում հենց Բրիքսում կգեներացվի համաշխարհային համախառն ներքին արդյունքի հիմնական աճը, նշել է նա։ Ռուսաստանի առաջնորդի խոսքով Բրիքսի ներուժի իրացումը առավելագույն օգուտ կբերի միավորման անդամներին, բիզնեսին, ինչպես նաև մասնակից երկրների քաղաքացիներին։ Նա նշել է, որ Ռուսաստանը որպես բրիքսի գործող նախագահ ձգտում է ամեն կերպ նպաստել նորեկների ինտեգրմանը համագործակցության բոլոր մեխանիզմներին։ Բրիքսի զարգացման նոր բանկ այլ ընտրանք է զգալի թվով արևմտյան ֆինանսական մեխանիզմներին, և այն կարևոր դեր է խաղում ֆինանսական գործակցության ամրապնդման գործում, համաժողովի ժամանակ ընդգծել է Պուտինը։ Մենք բնականաբար զարգացնելու ենք այն առանց որևէ մեկին հարկադրելու։ Այն անկախ կառույց է, պարզապես ընդլայնելու ենք դրա հնարավորությունները։ Նոր բանկը բրիքսի և գլոբալ հարավի տարածքում պետք է դառնա տեխնոլոգիական և ենթակառուցվածքային խոշոր նախագծերի հիմնական ներդրողներից մեկը, հավելել է Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Ըստ Պուտինի, բանկը հզոր և արդյունավետ կառույց է, որն ունի ամուր կապիտալ բազա և փորձառու փորձագետների կոլեկտիվ։ Նշենք, որ բրիքսը միջկառավարական գազմակերպություն է, որը ստեղծվել է 2006 թվականին։ Ռուսաստանը 2024 թվականի հունվարի 1-ից տանձնել է կառույցի նախագահությունը։ Տարին սկսվել է գազմակերպությունը նոր
հանրապետությունների անդամակցությամբ, բացի Ռուսաստանի Դաշնությունից, Բրազիլիայից, Հնդկաստանից, Չինաստանից, BRICS-ի անդամ են դարձել նաև Եգիպտոսը, Եթովպիան, Իրանը, ԱՄՆ և Սաուդյան Արաբիան։ BRICS-ում Ռուսաստանի նախագահությունն ընդնանում է արդարացի գլոբալ զարգացման և անվտանգության համար բազմակողմանիություն ամրապնդելու նշանաբանով։ Իր նախագահության շրջանակում Ռուսաստանի Դաշնությունը կազմակերպում է ավելի քան 200 քաղաքական, տնտեսական և հասարակական միջոցառումներ։ Միավորման գագաթնաշողովը կանցկացվի Կազանում հոկտեմբերի 22-ից 24-ը։ Փյունիկ զարգացման կենտրոնում ներկայացված է նկարչուհի Մարգարիտ Բաբայանի աշխատանքները։ Ցուցահանդեսի խորագիրը հիվանդություն է։ Իսկ թե ինչ հիվանդություն է ախտորոշել նկարչուհին ու ովքեր են կտավներում պատկերված անձիկ, պատմում է հեղինակը։ Հիվանդություն բառը մենք շատերս ընկալում ենք որպես մի ֆիզիկական ախտ, ախտորոշում մարդու համար, ֆիզիկական մարդու անձի համար, որը նա կրում է որպես տառապանք։ Բայց երբ որ անդրադառնում է հիվանդություն թեմատիկային և առաջին իսկ կտավներից մեկն էր հենց այդ վերնագիրը կրում, ենթագիտակցաբար արդեն ստացվել են այն բոլոր գործերը, որոնք կարծես թե նույն թեմայի մեջ են՝ բժշկի կերպարները, հիվանդների կերպարները, որոնց կերպարները ստեղծելու համար օգտվել եմ քույրերիս դիմապատկերներից և իմ դիմագծերից՝ կապույտի, սպիտակի, խմրած դեղնի, համրած կարմրի միջոցով կարողանալ ստանալ այն հիվանդի զսպաշապիկով պատված կերպարը, որը քեզ տանջում է, այն բժշկի կերպարը, որ հիմնականում կրում է այդ կապույտ, փիրուզագույն երանգները ու տարբերակումները մտցնել այդ կերպարների մեջ և նույնիսկ ինքդ քեզ պատկերել այդ գույների մեջ, որովհետև դու տեսնում ես այն հերուն, այն հերու ապագան, որ կարծես ուղեկցում է բոլորիս։ Մենք հաճախ ֆիզիկական այդ հուսալքված, ախտորոշված վիճակն ենք կանխատեսում հիվանդություն ասելիս, բայց դա հոգևոր արժեքների պակասությունն է, անբավարարությունն է, երբ որ քո դիմաց նստած այդ գեղեցիկ աղջիկը, քո քույրն է, շատ այսպես երիտասարդ, կյանքով լի, բայց նրանում տեսնում ես ինքդ քո հոգևոր արժեքների բացակայություն ու կանխագուշակում ես նաև նրա համար, դա արդեն տանում է նկարչին այլ մի դաշտ։ Այժմի համար պատրաստել ենք այսքանը, իսկ ես առաջարկում եմ ձեզ ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։